Ժամեր առաջ համացանցում հայտնվեցին սպանված կենթայների լուսանկարներ։ Դրանցում երևացող սպանված անգղերը, գայլերը եւ այլ կենթայները ընդգրկված են կարմիր գրքում։ Տեղեկությունը վերցրեցինք համացանցից, քանի որ մշտապես նաեւ մոնիտորինգի ենք ենթարկում սոցիալական գայքերը։ Երբ որ հանդիպեցինք այդ լուսանկարները համացանցում, առաջինը ինչ արեցինք, ճշտեցինք մասնագետի օգնությամբ, արդյոք դրանք իսկապես պիտակագլուխ անգղեր են։ Ճշտելուց հետո պարզ դարձավ, որ տեղի ունեցել օրենքի խախտում։ Պիտակագլուխ անգղերը լեչակիր կենդանիներն են եւ նրանց միսը ուտելու համար պիտանի չէ, ինչպես մյուս գիշատիչ թռչունները, դրանք նույնպես օգտագործում են խրտվիլակների պատրաստման համար։ Հանրապետությունում տարածվածությունը կազմում է գրեթե ամբողջ տարածքով մեկ, բացառությամբ հյուսիս-արևմտյան հատվածի, այսինքն Տավուշի մարզից մինչև Սյունիքի մարզ ունի իր տարածվածությունը կենդանատեսակը եւ հանրապետությունում 10 թվականի կարմիր գրքի համաձայն կա շուրջ 35-ից 40 զույգ։ Ոստիկանության տվյալներով նկարում անգղերի հետ նկարված տղամարդը Արմավիրի մարզի Շենավան համայնքի ղեկավար Արտուր Մկրտչյանն է։ Ճիշտ է, այժմ նա հերքում է, որ այդ կենդանիներ ինքն է որսացել տարբեր լրատվամիջոցների հետ զրույցում, սակայն պարզ է դառնում նաև մի բան, որ իր սոցիալական հարթակի մյուս նկարներում կան նաև մի քանի այլ կենդանիներ, որոնք եւս գրանցված են կարմիր գրքում, այսինքն չի կարող պատահականության սկզբունքով ինքը անընդհատ կարմիր գրքում հայտնված կենդանիներ տեսնի, նկարվի հետը քցի սոցիալական իր ցանցը, դա մի քիչ ոնց որ իրականությունից դուրս է մնում։ Տեսակը պահպանությանը ենթակա մի շարք բնապահպանական միջազգային փաստաթղթերով, մասնավորապես անհետացման եզրին գտնվող վայրի կենդանիների մասին կոնվենցիայով։ Բնապահպանության նախարարությունը արկա տեղեկատվությունը փոխանցել է բնապահպանական պետական տեսչական մարմնին, ինչպես նաև ոստիկանությանը, եւ վստահ եմ, որ գործը համապատասխան ընթաց կստանա եւ մեղավորները կստանան իրենց հասանելի պատիժը։ Քրեական ազգրքի 294-րդ հոդվածով արգելվում է ապորինի որսը։ Այս արարքը կատարելու դեպքում պատիժը կարող է լինել 400 000 դրամ տուգանքից մինչև 3 տարվա ազատազրկում։